Հայաստանի խորհրդարանի իրավական հանձնաժողովը այսօր երրորդ ընթերցմամբ վերանայել եւ համաձայնություն է տվել օտարերկրյա գործակալների մասնօրենքի հաստատմանը, ինչը նորից փողոց է հանել մարդկանց։ Ողոքի թեժ ակցիաներ են խորհրդարանի շենքի դիմաց։ 20 մարդ է բերման ենթարկվել, այդ թվում Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի քաղաքացիներ, հաղորդում է Ազատության Էխո Կովկազը։ Թբիլիսիի ոստիկանությունը հայտնում է, որ ձերբակալվել է կազմակերպիչներից մեկը, նա Մոլդովայի քաղաքացի է։ Հայաստանի ներքին գործերի նախարար Վարդան Գոմելարուին ասել է, որ ցույցը կարող է բռնի եւ անօրինական բնույթ ստանալ։ Նա հիշեցրել է, որ շենքը արգելափակելու փորձի համար ցուցարարներին սպառնում է մինչեւ 4 տարվա ազատազրկում։ Վաղը արդեն իշխող վրացական երազանքը նախատեսում է ամբողջությամբ ընդունել նախագիծը։